Դու ակցիա ուներ, չէ՞։ Ծակիր երկու անիվ եւ մեկը կկպցնենք անվճար, բարեկամներ։ Ծակեք ձեր անիվները եւ կանչեք մեր Անդո աղբոր։ Այն դեպքում սկսեք ուզել, որովհետեւ արա չեմ կարում դες բարա, փողերս ծախսվում է։ Ասենք պայել ես։ Բա էլ երազանք չկա։ Ախպեր, խի էս տեկային է։ Վարդան, ես այս հատվածը շատ եմ սիրում։ Իմ ամենասիրած կտորն է Երևանի։ Կյանքի կտոր հատված է։ Բայց եթե ավելի լուրջ պագրիշկաս է թողել, իշտենք նրանք չկան։ Նման իրավիճակներում, երբ որ թողում է ձեր ագը, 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 ես թողում, հա, զանգում ես բանի, Անդո աղբորը, Անդո աղբերն էլ, ասենք, համարը ասեմ, ամեն դեպքում իմանաք, որ Երևանի տարածքում, հեռու որտեղ էլ ագը թողի ագոb, զանգում ես Անդոյին։ 091 8205 11, այդ համարով զանգում եք, Անդոն գալիս է իրա Ֆորդով։ Մեր տեսանյութերում 1000 անգամ եղել է, զանգել ենք, Անդոն եկել է ու մեզ օգնել է։ Իսկ այս հիմարը նստել է, ընկերներ, նստել է ու մեզ թողել է հատվածում Երևանի, այս շոկ կրակին։ Հələ լավ է, հոթորակիչը աշխատում է, էլի, հոթորակիչի հաշվին բան ենք անում։ Աբրամյան ջան, ագս է թողել։ Չէ, չէ, կանչել եմ, գալիս եմ, Անդոն է գալի, Անդոն մեր աղբերը, շարժական վուլկանիզացիա է, գալիս է, հեսա արագ կլուծենք այդ հարցը։ Չգիտեմ էլ ինչի ագը թողել։ Հակոբն էր մեղավորը։ Լավ։ Գնացեք, գնացեք։ Ես Անդոն դուք սարքեք։ Լավ, լավ։ Հա, բարեկամներ, այնպիսի մի տեղում է ագը թողել, որ ցակ եղեգնաձորցներ են ասնում, հեսա հերթով զանգելու են, ասեն ինչ ա ելել, ես էլ ասեմ ագեն ա թողել, Հակոբն ա մեղավոր։ Մի խոսքով, բարեկամները, սպասենք, սպասենք Անդոյին մինչև կգա։ Մենք հորիզոնում նկատում ենք Ford մակնիշի մեքենա, ուզում ենք հասկանանք Անդոն ա թե չէ։ Չէ, Անդոն չի, Անդոն չէր, Վարդան էր, մարդն էլ ասաց, չեն ինձ նկարում։ Դե ասեմ ձեզ, բարեկամներ, եթե ձեր կյանքում պատահում են նման տեսակի անհաջողություններ, մաներ մուներ, միայն ուրախացեք ու ձեզ լավ զգացեք, որովհետև սա Աստծու գործերն են, չես կարող հասկանալ ինչի համար այսպես եղավ, որովհետև հնարավոր է առջևում թակարդ էր լարել գայլը, բայց նրա պլանները խափանվեցին, որովհետև մեր մակրիշկան թողեց։ Այնպես որ մենակ լավն ենք մտածում, մանր մունր անախորժությունների ժամանակ ուրախանում ենք ու հպարտությամբ ընդունում այդ մանր մունրը, որովհետև դա լինում է, որ մեծ չարքից հեռու պահի։ Մի հատ էլ ա Ֆորդ գալիս, աղա Անդոն ա։ Ինչքան Ֆորդ կա աշխարհում, բոլոր Անդոյին, բոլոր Անդոյին։ Անդոն պետք է գա, որ մեր հարցերը լուծի։ Սպասում ենք Անդոյին, ընկերներ, հա BMW-ով ա գալիս, կարող է բանով գա։ Չէ, չէ, Ֆորդով պիտի գա, լավ։ Ես ասի կարող է իր այդ բան, Ֆորդեր են գալիս, նկարի։ Աղա Անդոն դե ա։ Հիմա որոնում ենք շարժական վուլկանացում վարող Անդո մեր աղբորը, ով որ կգա, կհասնի մեզ։ Մենք էլ շտապենք, էլի, ուշանում ենք արդեն, 12-ին պետք է լինեինք։ Եկավ, Անդոն ա, հա, Անդոն եկավ։ Անդո եկավ, նկատեց մեզ, մենք նրան, այնպես որ մենք փրկված ենք, Վարդան։ Մենք չենք մնալու այստեղ օվկիանոսի կենտրոնում մենակ։ Անդոն գալիս է։ Հիմա գնում անդից ցես պտույտ անի գա, էլի, չէ՞։ Բայց ո՞նց է պատահում։ Արա, պետք է դա Չարբախ, պետք է դա, Այնթապ։ Այնթապից վրագա, բա, իշա։ Մենք որ ընդ կամուրջը էլ շուտ կգար, բայց որ Եվ ասեմ ձեզ, որ Պիրելի պագրիշկաները բավականին լավ պագրիշկաներ են, մի 2 կիլոմետր սես նստած քշել եմ ու բանա, էլի, իրան լավ ազգում ըլը։ Կարող է փչենք աշխատի։ Եթե փչենք աշխատի, նշանակում է այսօր շատ հաջողակ օր է։ Եթե փչենք չաշխատի, նշանակում է, որ հաջողակ է, բայց ոչ այդքան։ Սպասենք, էլի։ Հենց նոր մենք խոսում էինք, ասում խոսում էինք, դու մի ասում ես միկրոֆոնը չի աշխատում, Կարճ ներկայացնեմ իրավիճակը, ասած սենա, որ մեր ագը թողել է Հակոբ, ագը թողած է, ու մենք զանգել ենք Անդոյին, որ գա, Անդոն հեսա կգա ուր որ ա, որովհետև հենց նոր անցավ, ինչպես նկատեցիք, նա կգա ու միասին կվերանորոգենք մեր անվա դողը եւ առանց դողալու կգնանք մեր անակնկալին։ Այսօր ունենք հրաշք անակնկալ, ուղղակի վատ այնա, որ ուշանում ենք, պետք է 12-ին տեղում լինենք, բայց տեղում չենք, որովհետև մի նավս եկավ որտեղներից, սարերից ու կպավ մեր մեքենայի ագին, Հակոբ։ Մենք էլ լուրջ կասկածներ ունենք, որ Անդոն է գալիս, եւ կասկածները հիմնավոր են, քանի որ թարթիչ է միացրել Անդոն։ Անդո աղբեր, արի այստեղ այն, այստեղ այնի։ Օ! Ինչ ես եկա, աղբեր։ Կախչել ես, ոնց է։ Մեռա քեզ գովալով, աղբեր, այնքան գովացի ես, Պագրիշկան արդեն ամոթից ուզում ա ուռի, աղբեր։ Հա։ Մի հատ փչենք տենանք ինչա նոր, հա։ Կա, քիչ քշացել եմ ամեն դեպքում։ Ագը բերել ես։ Այդ Հակոբի ագն ա։ Հակոբի ագն ա։ Հակոբի ագը։ Ագը, Հակոբ։ Շարժական վուլկանիզացիան ամբողջովին պատրաստ է մեր կարիքները հոգալու, մեր անվա դողը ուռեցնելու։ Անվա դողը կարող ենք ուռչեցնել, Անդո, այո, ուռչեցնել է պետք, բարեկամ։ Հա, բոլոր ամեն ինչ ունի, անգամ վրձին ունի Անդո աղբերը, որը նախատեսված է անվա դողի եզրերը թրջելու համար, որպեսզի ավելի սահուն պտտալով հագնի անվահեծին անվա դողը։ Այո։ Գործարկեց շարժիկը, որը արտադրում է հոսանք։ Մի ակի պատմություն, ընկերներ, մի անվադողի պատմություն մեր եթերում։ Մենք էլ կանգնած Անդո աղբոր հետ փորձում ենք այդ հարցը լուծել։ Անդոն ամառային է հագնված ամբողջովին, շորտիկով, բանով եկել է։ Անք հանելու ագը։ Բանը բեր էլի, սեկարետը բեր, Վարդան, սեկարետը բեր, որ բան անենք, բացենք։ Մանսրի է, աղբեր։ Մանսրի է մեր բանդաժ։ Մանսրի։ Այն չէր անում, Անդոս։ Շինարարություն, տունը գործ։ Տունը, հա։ Տան գործ էր անում, կատարինք։ Շտեղը կանենք էլի գործը։ Եթե ձեզ թվում է շատ հեշտ է քանդելը, ապա դուք չեք պատկերացնում Անդոյիս ուժը։ Նա շատ ուժեղ ուժ ունի։ Սկսեմ էլի, չէ՞։ Հե՞։ Հա, բա։ Դու ակցիա ուներ, չէ՞։ Ծակիր երկու անիվ եւ մեկը կկպցնենք անվճար, բարեկամներ։ Հիմա բայց ակցիայի տակ չենք ավելի, որովհետեւ մի հատ այդ, մի հատն էլ այդպես պետք է լի։ Հա։ Հիմա որոնում ենք անցքը, ընկերներ։ Հնարավոր է ծամծմած լինի մեր ագը։ Էդ ուր դու ցա։ Ագը։ Ագը, նա։ Ագը, ծագը։ Ծագը, նա, էդի, էդ ինչ ա մտել, հələ, արա կաղա իննա դու ծագել են պագրիշկես։ Ախպերս կաղա փչենք, փչվի, դզվենք։ Բարեկամներ, վճռորոշ պահ է։ Հիմա ես բացում եմ զալատնիկը, որը չգիտեմ հայերեն ինչ ա, պայմանականորեն, ասենք, անվահեցածակ անցքը, անվահեցա անցքը բացել ենք, որ օդա անցքը, անվահեցա օդա անցքը։ Անվահեցա օդա անցքը, ընկերներ, բացում ենք ու հանում ենք զսպիչը, օդազսպիչը, այո, ընկերներ, բանն ա էլի, էդի զալատնիկն ա։ Վերցնում ենք շագանակագույն ռետինե ձողիկը, որը իր հերթին անցկացնում ենք ասեղաբրդիչի միջով։ Ասեղաբրդիչն ա, չէ՞, էսի։ Ասեղաբրդիչը բառի բուն իմաստով հրում է այս ռետինե ձողիկը անվադողի անցքի մեջ։ Շատ հետաքրքիր դյուրին է թվում, բայց այդքան էլ այդպես չէ, ասեմ մանակ։ Հիմա փորձում ենք, տեսնենք ինչ է լավ իտոգը։ Ես նախօրոք անեմ այն ինչը որ պետք է Անդոն հետո անի։ Տեսնենք թողում է թե չի թողում է։ Ամեն ինչ կարգին է։ Այս պայրը նայենք, տենանք կողերից, եթե չի թողում, ուրեմն բարեհաջող ծամել ենք պագրիշկան։ Հա, չէ լավ։ Բրակոլներ, դե ոչինչ, յոլա չի տանի սա։ Գնամ թազեն առնեմ, էլի մինչև։ Ուրեմն հիմի պետք է թաս առնել։ Հենց հիմա, էսի կտրակի։ Հա, բայց Ընկերներ, սա նշան է, որ ծամծմել է անիվը։ Ծամծմել է և պրակոլներ է տալիս։ Դե լուբոյ պայ կափրթա պայթի, որպեսզի ժամանակ չկորցնենք, ես խորհուրդ եմ տալի բան անենք։ Իսկ մինչև Եղեգնաձոր չեմ քշի։ Չէ, չէ, չէ։ Լուրջ, ինքը տես վտանգավոր բան է։ Թելերը մեզի կտրել է մեջից, բա ինչ է։ Սլոյա շերտազրկվել է, այո, շերտաբաժանվել է անվադողը։ Դե լավ, քո մոտինը գցենք տակը գնանք։ Տես բան ես։ Չէ, քոնը գցենք տակը, դժվար է լինի, այս չափը չհանդիպող չափ է։ Հազն չես առնելու։ Ո՞վ է։ Նայած ու բան ասեմ, հա մի հատ լես։ Անդոյին դիմելու պլյուսները ասեմ ձեզ։ Անդոն երբ որ գալիս է, նախօրոք ճշտում է անիվի չափերը և իր հետ բերում է համապատասխան անիվ, եթե ինչ ձեր անիվը էլ ենթակա չէ օգտագործման ինչպես մերը, իրա մոտ միշտ կա ալտերնատիվ, պահեստային տարբերակ, կբերի, կդնի, ու դուք ձեզ լավ կզգաք, ում հետ էլ լինեք, ընտանիքով, մի խոսքով շատ հարմար է, էլի, ասենք, ահավոր հարմար գներ ու նես որ պատճառ չունեք չդիմելու մեր Անդոյին, նես որ դիմեք։ Հա, նա տեղափոխվեց այնպես կանգնեց, որ շարժիչ, որ գեներատորը, բենզինային գեներատորը բանը լինի, էլի, սենց բենզինը բերի կաչայ տանի ու խոդ ընկնի։ Տեսեք ինչ է լինում, երբ որ քշում ես մի 10 կիլոմետր անիվը, անվադողը ներսից էս տեսն է ունենում, այս էս մաշում լցում է, էլի հեսա։ Նոր անվադողն է պատրաստում Անդոն, սա նոր է ընկերներ լրիվ, սա չնայեք որ ռազվալ ունի, նոր է։ Անդոյի ուժը։ Հա։ Նա անգամ բալանսավորում է մեր անիվները։ Անդոն Անուշը աղբեր է ու միշտ պատրաստ է ձեզ օգնի, միշտ։ Երբ զանգեք։ Աստված օրհնի մեր Անդոյին, այսպես միշտ օգտակար է լի մարդկանց։ Պատկերացրեք, եթե չլինեն այտենց Անուշ աղբերները, այս վիճակը դառնում է կատաստրոֆա ուղղակի։ Մենք ընդամենը երևի ամբողջը իրար հետ մի 25 րոպեում մեր գործը պրծավ, մեր ավտոն եղավ լրիվ ուժեղ ավտո, կարանք քշենք գնանք մեր զակազին, մեր գործին հասնենք, ոչինչ չուշացնենք։ Հետևաբար սա շատ լուրջ գովաբանելու պահ է։ Կատարում ենք տեղադրում անվադողերի, անվահեծերի վրա, այնուհետև անվահեծերն էլ մեքենաների վրա։ Անգամ եթե խոցվել է ձեր անիվը, նստել է և պռակոլներ է եղել, Անդոն կհասնի օգնության և մեծ սիրով ձեզ օգտակար կլինի շատ հարմարավետ գներով, ընկերներ, այնպես որ ծակեք ձեր անիվները և կանչեք մեր Անդո աղբորը։ Մի ապաղեք, ծակեք ձեր անիվները։ Սեին արե աղբեր։ Մեծ ծակեր էլի, մտել էլ լավ։ Էդ էլ չկպա, չուզողներս չեն, շնորհակալ եմ չուզողներ ջան, որ դուք չեք ծակել, բայց ամեն դեպքում սկսեք ուզել, որովհետև արա չեմ կարում դες վրա, փողերս ծախսվում է։ Ես զգուշությամբ կիջեցնեմ, 2 տոննա 200 կիլոգրամ է, Անդո, իջացնեմ։ Մեղմիկ ընկերներ պետք է իջեցնես, դանգրա թե ոնց է այրել։ Վերբրթիչը, ընկերներ, վերհրիչը, վերհրիչը մեղմիկ պետք է իջեցնես, այնուհետև ձգես ու քշես, գնաս Անդոյիս ավտոյի մոտ։ Բարեկամներ, ինչի համար է օգտագործվում սեկրետը։ Ասեմ, սա նրա համար է, որ հանկարծ չարագործները ձեր անվահեծերը չգողանան։ Այդ իսկ պատճառով ես իմ անվահեծի այս կարևորագույն Բանալին պահում եմ այստեղ, որ ընդհանրապես չկարողանան գողանալ, ընկերներ։ Տեղը մտածեք, որտեղ եք պահում, որովհետև եթե վատ տեղ պահեք, կարող են պորբրիսը ջարդել, լուսամուտը ջարդել և գողանալ, եթե տեղը իմանան, այնպես որ թաքցրեք այնպիսի վայրերում, որ մարդիկ չիմանան տեղը։ Մնաս փողի պահ է, տամ տնամ ինչքան ա ուզում։ Աբրիս։ Շնորհակալ եմ, զգացված եմ, գնա ախպերս շինարարությանդ լիքը առաջընթաց, Վարդան նստի ելանք։ Մենք արդեն կարող ենք գնալ լոթորակիչով, որովհետև մեր մեքենան սարքվեց, Անդոս ապրես։ Ասենք, պագրիշկայով, ծառայությունով, գեղեցիկ գործելաոճով մենք վճարեցինք ընդամենը 15,000 դրամ, ախպեր ջան։ Հա։ Հա, Վարդան։ 15,000 դրամով թազա պագրիշկա ունեցանք, որի շնորհիվ կարող ենք ժամել ինչքան ուզում ենք։ Գնացինք Բանգլադեշ, ընկերներ։ Բարեկամներ, ահա մեքենան վերանորոգելուց հետո, անվատ դողերի դողը վերացնելուց հետո մենք հիմա եկանք, հասանք հարավարևմտյան թաղամաս, որտեղ որ սիրված հայրիկի ծննդյան օր է։ Ռոման մեծ աղբոր ծննդյան օրն է եւ նրա երեք երեխաները՝ Վալոդյան, Սևեն եւ Սուսանը որոշել են հայրիկին շնորհավորեն, մաղթանքներ տեղ հասցնեն, մենք էլ գնում ենք շնորհավորելու։ Եվ բարեկամներ, սենց նեղլի կարանքներով գնում ենք, մինչև հասնենք մեր ուզած տեղը։ Այստեղ մի ջոգ մες չէ, ինչքան նման են շենքերն իրար։ Ահա, սենց գնում ենք։ Ահա, աղբերը ոնց որ ասում։ Ժամ, ժամուկեսից տունը կլինի։ Այսինքն մենք հիմա պտտվում ենք ու գնանք։ Հետո ժամ, ժամուկեսից կգանք, հա? Ճիշտ եմ հասկանում։ Ինչպես նկատում եք, մութը ընկավ, ընկերներ, որովհետև մեր անուշ աղբեր Ռոմանը գործերով էր ընկել եւ այնպես ստացվեց, որ անակնկալը հետաձգվեց երեկոյան ժամ։ Հիմա արդեն ժամը արա 9:16 է, 8-ին պետք է ինտելնենք, ժամ 10 րոպե ուշացել ենք, որովհետև գնացել ենք Սևան, դա է պատճառը։ Մի խոսքով, ընկերներ, հիմա գնում ենք Ռոման մեծ աղբորը շնորհավորենք իր երեք հրաշք բալիկների կողմից, Վալոդի, Սևեի եւ Սուսանի կողմից։ Նրանք իրենց հայրիկին շատ են սիրում, կամենում են աշխարհի ամենալավ բաները, ամենակարևորը առողջ լինի իրենց գլխից անպակաս, քանի որ նրանք հայրիկի կարիքը միշտ շատ ունեն եւ ուզում են, որ իրենց հայրիկը լավ լինի։ Մենք էլ այդ լավ լինելու համար հիմա տանում ենք քաղցրություն, կոնյակ եւ շնորհավորանքներ, ամենակարևորը ուշադրություն երեխաների կողմից դեպի հայրիկը։ Հիմա Ռոման աղբերը իր անգերների հետ հավաքվել է որտեղ։ Որտեղ են հավաքվել։ Մուշավան։ Մուշավանում են նրանք եւ սպասում են, որ մենք գնանք անակնկալ անենք, որ գնան իրենց բարի գործերով, ընկերներ։ Տեսար ինձ, հա։ Էդ դուք եք աղբեր։ Դե աղբեր, դե որ դուրսն եք նստած, կայն գոնե տորթը բան անենք, մոմսալյուտ դնենք։ Հիմա ես տորթը ձեռքիս զինված, բարեկամներ, գնում եմ անակնկալ անելու։ Սիրուն BMW-ի կողքին ենք, էլի աղբեր, BMW սիրուն է ավտոյա, չէ՞։ Բա բարի օր ձեզ։ Աղբեր, էս ինչ երկար անակնկալ է, լավ, դե ծափեր տվեք, եկել եմ, Ռոմանը աղբեր, ուր ես, ով ա Ռոմանը, էլի։ Ռոմանս ծննդը շնորհավոր աղբերս։ Երկար տև Պես քեզ հասնել եմ, բայց հասանք էլի։ Շնորհավորանքներ, աղբերներ, հարգանքներս, ոտներս խերով օջախ։ Լավ լինես, առողջ լինես, ինչ ասեմ, այսօր սաղ որ ման ենք եկել, որ գանք քեզ այսքան բանը մաղթենք, հələ կա մի վռազի։ Երազանք պահել ես, հա? Երազանք պահել ես։ Բա էլ երազանք չկա։ Դե մտ գերբնական բան մտածի, որտեղ ելնելու է։ Ծննդդ շնորհավոր, առողջ լինես, լավ լինես, միշտ տենց սիրված։ Դու գիտես, չէ՞, ում կողմից եմ ես եկել։ Չէ, չգիտեմ, չեն ասել, բայց Հա։ Հա, Սուրպրիզ է։ Դե հեսա ես ասելու եմ։ Ափերը։ Դե ես քաղցրությունը տամ քեզ։ Լսի, մի հատ հուշում անեմ կիմանաս ում կողմից է։ Իրեք հոգի են, դու իրանց աստվածն ես, քո բալիկն են։ Վալոդա, Սևեն ու Սուսանը։ Քեզ շատ-շատ սիրում են, առողջ լինես, լավ լինես, ես էլ քեզ այդպես կոնյակ ենք բերել։ Էսի գիտես, շեշ կոնյակ է, Անուշ աղբերը։ Անուշ աղբերներով որքան։ Իմ ուժն ես, իմ լույսը մութ Լսի, բա ուր եք հեթում, է, ասում եք արի գնում ենք բան, է, էդ ուր եք հեթում, լավ տեղ եք հեթում, հա։ Եթե կուզենաս։ Աղբերս չէ, ես հելա Եղեգնաձոր, էլի տենց ընդհանուր առմամբ, ձեզ լավ որ կարևորը բարձր տրամադրություն, այսինքն առողջ չլես ընկերներով, լավ տեղ կեթաք, հա։ Երեխաների շնորհավորանքը հասավ հայրիկին, հայրիկին նրանք շատ են սիրում և այդ սերը լինելու է միշտ։ Իսկ մենք, բարեկամներ, գեղեցիկ հավեսով գնանք Եղեգնաձոր, էլի, վաղը էլի պիտի գանք։ Վաղն էլ են գալու, Վարդան, ասեմ, մանաս։ Գանք, աղբերս, դե, գնանք։ Լուսը վառել ես, լուսը վառել ես, գցել ես աշկերս, աղբեր, քյորցնում ես, էդամ խփեմ մի տեղ էլ, հետո ապան շքարանա գա։ Է, աղբեր, այդ պատմություն ես սարքում, աղբեր, այդ քո նկարելով, էս ինչ ես անում, աղբեր, այնպես նկարի կադրում չերևամ ես։ Եթե ուզում ես տրամադրությունը թողվի լավում, քեզ սիրով հրավիրում ենք քո տանկյուն, այստեղ ժպիտներ են իրական։